անունհոր եւ որդու եւ սուրբ օգու, ամեն։ Այս վերջի ժամանակների մեջ, երբ որ նայում ենք, տեսնում ենք աշխարհի մեջ արագ փոփոխություններ ա լինում։ Աշխարհի մեջ էլ չնայենք, մեր երկրի մեջ նայեք ինչպիսի իրադարձություններ ա տեղի ունենում եւ այս աշխարհը կարծես թե դարձել ա մի եռացող կացա։ Եվ այս արագ փոփոխվող իրավիճակները տեսնում ենք, որ շատ մարդկանց մեջ անհուսություն, անտարբերություն եւ շատերը այսօր կարծես թե հետամնացություն են համարում սրբակյաց կյանքը, մաքրությունը, արդարությունը, ճշմարտությունը, այս բաները կարծես թե մեր ժողովրդի մեջից կամ աշխարհի մեջից որոշ տեղերում գախնի, որոշ տեղերում հայտնապես այսպես դուրս ա մղվում մարդկանց սրտերից, եւ այս բանը շատ վախեցնող եւ շատ կործանարար կարա լինի, եթե մարդիկ հարատևեն այս տեսակ մտքերի եւ այս տեսակ քայլերի մեջ։ Վերջերս մտածում էի, ասում էի Աստված ջան, ինձ զարմանալի բան ա, հետաքրքիր ա, ոնց որ բարին այս աշխարհի մեջ մենակ մուլտիկներում, մենակ հեքիաթներում, մենակ կինոներում ա, ոնց որ թե բարին հաղթում։ Ինչի՞ էս իրական կյանքի մեջ բարին ոնց որ թե չի հաղթում, ինչի՞ ասենց։ Եվ հետո հետաքրքիր մի պատասխան, որ մտորում էի, առաջնահերթ կարևորը սա է, որ այդ բարին, այդ հաղթանակը ամեն մեկս մեր սրտերի մեջ պետք ա ունենանք։ Մենք մտածում ենք, ինչի՞ աշխարհի մեջ այս խաղաղությունը չի լինում, ինչի՞ այս վիճակը, բայց առաջի խաղաղությունը, առաջի հաղթանակը մեր սրտերի մեջ պետք ա լինի, սիրելիներ, յուրաքանչյուրի սրտի մեջ, որովհետև Քրիստոսը հաղթեց այս աշխարհին եւ Սատանային, եւ այդ հաղթությունը տվել ա մեզ, եւ այդ հաղթությունը պետք ա մենք վերցնելով մեր կյանքի մեջ կիրառենք, մեր սրտերի մեջ կիրառենք։ Բայց այդ հաղթությունը մենք չենք ունենա, եթե չունենանք սրբակյաց մի կյանք, եթե չունենանք սուրբ մի ընթաց, ոնց որ Աստծո խոսքն ասում։ Եվ այսօր մենք Աստծո խոսքից պետք է մի քանի հատվածներ ընթերցենք, այսօր խոսելու ենք սրբության նպատակների մասին։ Առաջին նպատակը, որ կարևոր ա, որ մենք իմանանք, Տերը ինքն է ասում, ձեզ կանչով սուրբի պես սուրբ եղեք։ Այս եղեքը մեզ ա ուղված։ Մենք մտածում ենք, մենք պետք ա գործ չանենք, պետք ա կանգնենք, Աստված մեզ սուրբ դարձնի, այսպես չի։ Մենք պետք ա քայլ կատարենք, սրբանալու քայլ պետք ա կատարենք, որպեսզի Աստծո զորությունը գա մեզ մաքրի։ Եվ առաջի բանը, այս սրբության առաջի քայլը սա ա, որ մենք պետք է Աստծուն գոհացնենք, Աստծուն գոհացնելու համար ա պետք է սրբության կյանքը ապրելը, սիրելիներ։ Իսկ սկզբանե մենք տեսնում ենք մեր կյանքի մեջ, որ մենք Աստծուն կարծես թե կրկնակի ձևով ենք պատկանում, առաջինը մենք առաջագործությամբ ենք Աստծուն պատկանում, երկրորդը իր խաղությամբ։ Աստված մեզ մաքուր սուրբ անարած ստեղծեց, Եվ ստեղծել էր, որ մարդը դրախտի մեջ հաղորդակցվի, հարաբերվի Տիրոջը։ Բայց տեսնում ենք, մեղքը կործանարար եղավ, եւ Աստված որոշեց մարդուն մեղքից փրկել։ Շատ հետաքրքիր մի օրինակ կա, որ ես ուզում եմ պատկերավոր ցույց տամ։ Մարդը երբ որ ստեղծվել էր, ինքը ընդհանրապես մահ չուներ, չգիտեր ինչա մահը։ Տեսեք, ես հենց նոր քաղեցի այս տերևը, այս տերևը մահացավ արդեն։ Արտաքինից որ նայենք, այս տերևը չի մահացել թվում աթե, նայեք հլը կանաչություն ունի, որ իրան շարժեմ չորչի, փափուկա, բայց իրականության մեջ ինքը մահացավ։ Այն պահից, որ կտրվեց, այս տերևը չորացավ։ Ժամանակի հարց ա տերևի չորանալու։ Ճիշտ այսպես, սիրելիներ, մարդու կյանքի մեջ տեղի ունեցավ։ Երբ որ Աստված պատվեր էր տվել ասելով չուտես է ծառից, որ օրը ուտես, պիտի մեռնես, կերան ու մահացան։ Շատերը ասում են, բա ինչի՞ չմահացա։ Որովհետև սիրելիներ, Աստված զոհ արեց, եւ այդ զոհի հանդերձները որպես խաբություն եւ թողություն մարդը հակնելով տեսնում ենք, որ կյանք ա ունենում։ Մահը ոչ թե վարկյանական եղավ, այլ մահը սկսեց մարդու վրա դանդաղ ներգործել։ Մարդը այդ պահից մեռավ արդեն։
Բայց Աստված զոհի միջոցով երկարացրեց որոշ ժամանակ, որ մարդը կարողանա այս իր կարճ կյանքի մեջ ճանաչի իր ստեղծող Աստծուն։ Ահա թե ինչու է, որ մենք այս կյանքը ունենք։ Շատերը մտածում են, այս կյանքը տրված է, որ ինչ ուզի անի։ Ոչ, այս ժամանակավոր կյանքը 70, 80 կամ 100 տարին, կամ չգիտենք ինչքան ամեն մեկիս համար, Աստված թույլ է տվել մեր համար, որ մենք այս մեր երկրավոր օրերի մեջ իրան ճանաչենք, ստեղծողին ճանաչենք։ Աստված զոհ արեց, որ մենք այդ պահին չմեռնեինք, այլ մահը մեր վրա դանդաղ է սկսում ներգործել, բայց այդ ժամանակահատվածում մենք հասցնենք Աստծուն մոտենան, հասցնենք Աստծուն ճանաչենք։ Ուրեմն, եթե մենք ձգտենք Աստծո կամքի մեջ մնալ, մենք կհաճեցնենք մեր տիրոջը։ Պատկերացրեք, երեխան ծնվի ու իր ծնողին ասի, դու իմ ծնողը չես։ Ինչքան է երեխան ասի, ես իմ ծնողը չի, իրան չեմ սիրում եւ այլը, դու այդ ծնողից ես ծնվել։ Անուրանալի փաստ է, որ մենք Աստված մեզ ստեղծել է, մենք Աստծո ստեղծագործությունն ենք։ Թեպետ մինչև այսօր մարդիկ կան, հավատում են, որ իրանք Աստծո ստեղծագործությունը չեն։ Իրանք ինչ-որ պատահականության ծնունդ են, իրանք կապիկից են առաջացել, դելֆինից են առաջացել, չգիտեմ ինչից, սա իրանց խնդիրն է։ Բայց մարդկությանը, որ Աստված ստեղծեց Ադամի Եվայի միջոցով, սա միանշանակ մեծ և կարևոր փաստ է, որ մենք ամենքս պետք է հասկանանք։ Եվ այս խաղության հարցը շատ կարևոր է, որ Աստված նաև Քրիստոսի միջոցով հետագայում տեսնում ենք, որ խաչի վրա Քրիստոսը մեր համար խաչվեց, զոհ եղավ, ինքը դարձավ այդ անարատ գառնուկը, որի միջոցով այսօր ես եւ դու կյանք ունենք, սիրելիներ։ Եվ այս խաղությունը Հիսուսը կատարեց, ոչ թե մեր լավ լինելու համար, ոչ թե մեր բարի գործերից ելնելով, այլ Աստված ինքը իր միածին որդուն զոհեց, ասում է Աստված այնպես սիրեց աշխարհը, որ մինչև իսկ իր միածին որդուն տվեց, որպեսզի ով որ նրան հավատա, կյանք ունենա։ Ես որ անաստվածը, ես չգիտեի, որ Աստված իմ մեղքերը քավել է։ Ես ապրում էի ուզած կյանքով այն ժամանակ, երբ որ ես դարձի եկա ճանաչեցի Աստծուն, հասկացա, որ կա մեկը, որ իմ համար խաչի վրա մահացել է։ Եվ այսօր մեր կողքը նայենք, ինչքան մարդիկ կան, որ իրանք չգիտեն, որ Աստված իրանց մեղքերը Քրիստոսով քավել է։ Բայց այն մարդիկ, սիրելիներ, ովքեր դարձի են գալիս Աստծուն, ովքեր զղջում են, ապաշխարում են, այդ մարդկանց մեղքերին նաև թողություն է տալիս Աստված, ջնջում է այդ մարդկանց մեղքերն ու հանցանքները։ Ուրեմն մի բան է, որ մեր աշխարհի, Հիսուս ամբողջ աշխարհի մեղքերը քավեց, բայց այն մարդն է թողություն ստանում, ով որ մոտենում է Աստծուն, ով որ զղջում է իր արածի համար, ով որ դարձի է գալիս, ով որ խոստովանում է իր մեղքը և փոխում է իր ընթացքը, իր կյանքի ճանապարհը։ Ուրեմն սրբության առաջի քայլը սա է, մենք պետք է մեր տիրոջը հաճեցնենք, սիրելիներ, տիրոջ համար է պետք ապրել, Աստծուն գոհացնել է պետք։ Մենք իրավունք չունենք Աստծո կամքից դուրս քայլեր անել, Աստծո կամքից դուրս գործունեություն ծավալել, հետո ասել ինչի այս բանը այսպես։ Մենք պետք է գոհացնենք մեր ստեղծող առարջին, որովհետև մենք իր ստեղծագործությունն ենք, սիրելիներ։ Ուրեմն սրբությունը, ասում եք, կատարելագործեք Աստծո վախով։ Երկրորդ բանը, որ պետք է կարդամ, առաջի Պետրոս 2-րդ գլուխ 9-րդ համարի մեջ է ասում. Բայց դուք ընտիր ցեղ եք, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, որպեսզի հրճակեք նրա առաքինությունները, որ ձեզ խավարեն իր սքանչերի լույսին կանչեց։ Ուրեմն Աստված դրել ամեզ, որ մենք հրճակենք տիրոջ առաքինությունները։ Մեր ապրած կյանքով, մեր գործունեությամբ, մեր իրանվիրվածությամբ, մեր հավատքով, մեր երկրպագությամբ, մեր փառաբանությամբ մենք պետք է ինչ անենք, սիրելիներ, ասում է, հրճակեք նրա առաքինությունները։ Ուրեմն Աստված մեզ կանչեց, ընտրեց և դարձրեց ընտիր ցեղ, սուրբ ազգ, որ մենք ծառայենք իրեն, մենք օրհնենք իրեն, սիրենք իրեն, երկրպագենք իրեն։
Երկրորդ քայլը, որ կետը, որ առանձնացրել ենք սիրելիներ, սրբության կարևորությունը սա է, որպեսզի մենք կարողանանք Քրիստոսին հասնել ուրիշներին։ Սրբության կյանքը կարևոր է, ինչու, որ մենք ուրիշներին տանենք Քրիստոսին։ Չենք կարա մենք առանց սուրբ կյանք ապրելու մարդուն գնանք Քրիստոսի մասին պատմենք։ Ուրիշները մեր մեջ Քրիստոսին տեսնում են այն չափով, ինչ չափով, որ մենք ապրում ենք Քրիստոսին։ Ինչ չափով, որ մենք ապրում ենք հոգևոր կյանքը։ Ոնց է, որ մեր ընտանիքների մեջ անխաղաղություն լինի, ես կրվեմ իմ կնոջ հետ, իմ երեխու հետ, հարևանի հետ, հետո գնամ մարդկանց ասեմ, Քրիստոսը սեր է, իրա լույսը և այլը, մարդիկ տեսնելու են այս բանը։ Սրբության կյանքը ապրելով մենք հնարավորություն ենք տալիս մարդը Քրիստոսին տեսնի մեր մեջ։ Շատ կարևոր է այս բանը, որ մենք այս ժամանակների մեջ ձգտենք այս բանը անենք, սիրելիներ։ Չմտածենք, թե սուրբ կյանք ապրելը ինչ է, որ շատ կարևոր է, Աստծո ուզածով ապրենք մենք այս բանը, որ աշխարհը մարդիկ տեսնեն Քրիստոսին մեր մեջ, և Քրիստոսին տեսնելով գան։ Եկեղեցու հայրերից մեկը շատ սքանչելի ասաց, սիրելիներ, ասում է, մենք պետք է ամեն ժամանակ Քրիստոսին վկայենք մեկ-մեկ էլ խոսքով, այսինքն ամբողջ մեր վկայությունը կյանքի գործ պետք է լինի, ապրած կյանք պետք է լինի։ Ինչ վիճակում լինես, որ բնակավարում է լինես, դու պարտավոր ես Աստծուն հնազանդվելով սուրբ կյանք ապրես, որ մարդիկ տեսնեն Քրիստոսի լույսը և գան Աստծուն։ Դարձյալ եկեք կարդանք առաջի Պետրոս 2-րդ գլուխ 11-րդ տնից։ Սիրելիներ, աղաչում եմ բանդուկների և օտարականների պես մի կողմ գցեք մարնավոր ցանկությունները, որոնք հոգու դեմ են պատերազմում։ Պանդուխտը, օտարականը ով է, սիրելիներ։ Պանդուխտը այն մարդն է, որ այդ երկրի մեջ ժամանակավոր ապրում, ինքը այդ երկրով անցնելու է։ Ճիշտ այդպես էլ Աստված է մեզ ոչ անում առաքյալի բերանով, ասում է, մարնավոր ցանկությունները մի կողմ գցելու համար, ասում է, պանդուխների պես ապրեք, պանդուխների նման, այսինքն բանատեղ մի դրեք, անցողիկ է այդ ամեն ինչը, մի հենվեք ցանկությունների վրա, մի տրվեք այս բաների։ Ձեր վարկը հեթանոսների մեջ բարի պահելով, որպեսզի եթե ձեզ չարագործների պես բանվասեն, ձեր բարի գործերը տեսնելով հարավորեն Աստված այցելության օրը։ Հետ նայեք ինձ սքանչելի ասում, ձեր վարկը հեթանոսների մեջ բարի պահելով, որպեսի եթե ձեր չարագործների պես բանվասեն, ձեր բարի գործերը տեսնելով հարավորեն Աստծուն։ Ուրեմն առաքյալը կոչ է անում այս աշխարհի մեջ, այս աշխարհը լիքը նա խավարով, և Աստված մեզ որպես լույս ուղարկում է խավարի մեջ, և ասում է, հեթանոս մարդիկ, անհավատ մարդիկ, թերահավատ մարդիկ, ասում է, ձեր վարկը պիտի տեսնեն։ Վարկը ինչի հետ է կապված? Եթե մենք ձգտում ենք սուրբ կյանք ապրենք, մեր վարկագիծն էլ պետք է փոխվի։ Դու չես կարա ասես, ես սուրբ եմ ապրում, սրբակյաց եմ ապրում, բայց քո վարկի մեջ փոփոխություն չկա, սենց բան չի կարա լինի։ Մեր վարկագիծը երբ որ փոխվի, շրջապատը ուզի տեսնելու է, և ինչքան էլ սուտ բաներ բամբասեն, սուտ բաներ ասեն, հավատացյալա, ցնդացա, անիմաստ բաներ է խոսում, հա, այսօր շատ այդպես մարդիկ կան, չէ, բաներ ասող։ Մենք ինչի շատ անգամ չենք վկայում մարդկանց, որովհետև մտածում ենք, բա որ հեսա ձեռ առնի, բա որ ծիծաղի վրես, բա որ մի բան ասի, ես վատս գամ, ու սկսում ենք լուր մնալ, թաքնվել, համան, հանգարց չիմանան ես քրիստոնյա եմ, հանգարց չիմանան ես ավետարան եմ կարդում և աղոթում եմ, ամոթը։ Ուր ենք ասել, քրիստոնյա ազգի մեջ ամոթը ավետարան կարդալը, քարոզելը, վկայելը։ Դու պատկերացնում եք ինչքան ամոթը առաջի քրիստոնյա ազգի մեջ ավետարան խոսելը, քարոզելը, պատմելը։ Եվ այս ձևով ասում է, որ ձեր վարկը փոխվի, մարդիկ կտեսնեն, ինչքան էլ չարագործեն, չարախոսեն, տեսնելու են ձեր բարի գործերը։ Մեր շենքում մի տարի սուրբ ծնունդ պետք է նշեին, և հետաքրքիր մի դեպք տեղի ունեցավ, մեր հարևաններից մեկն էր, որ քրիստոնյա ազնվորություն էր, երբ որ վերևից նայում ենք, մեր շենքի բակը ամբողջությամբ աղբի մեջ էր, ամբողջությամբ, այդ ժամանակ դռները նորոգած չէր,
այդ պլաստմասը ցելաֆոնները կան, ասենց ամբողջ բակով մեկ տարածված, շաղախված, եւ Սուրբ Ծնունդը պետքա նշեին։ Եվ այս մարդիկ նայում են, տները մաքրում են, մաքրում են, մաքրում են, այս տղուն ասեցի, ախպեր ջան, արի իշնենք, այս մեր շենքի հայաթը մաքրենք, էլի սրանից լավ վկայություն չի լինի։ Ասի Սուրբ Ծնունդ է գալիս, մարդկանց ոնց ասես, որ մաքրությունը թե ներկուստ է և թե արտաքինը, պետք է այս բանը մարդիկ իմանան։ Եվ իջանք այս տղայի հետ, մաքրեցինք ամբողջ բակը, եվ այս հանկարծ մեկը դուրս է եկել, ասում է, «Վայ տղեկ ջան, բարև ձեզ, ես ի՞նչ լավ այս համայնատիրությունն է, ձեզ ուղարկես թե մաքրեք»։ Ասում ենք, «Չէ, պապի ջան, ձեր հարևանն է»։ Անցավ որոշ ժամանակ, լուրեր տարածվեցին, որ իբր ես ուզում եմ պատգամավոր դառնամ, դրա համար այդպես բարի գործեր եմ անում։ Ինչներ հետաքրքիր, հիմա նայեք, մարդիկ կարան տարբեր բաներ, դու լավ բան ես մտածի անես, մարդը քո արածի մեջ ինչ որ բաներ է, երանգներ է տեսնում, որ դու այլևս այդ բանը չանես կամ մտածես, ինչ լավն եմ ես, հլը տես, մենակ ես արեցի, իրանք չեն անում։ Բայց Տերը մեզ ոչ անում, բարի կանելուց չդադարեք, ասում է։ Մարդը ինչ կանի, կամ պատվի քեզ, ասի հլը նայ, եկա, բոյ առած, ավել առը, ավնում է, բայց այս տղամարդը, ինչ ուզում են ասել, այդ իրանց խնդիրն է։ Բայց այդ ավելելուց հետո շատ կարևոր էր մեր ճիշտ կյանքը ապրելը, որ իրանք տենում են, մենք ամեն օր հոչ ենք ապրում, մենք նաև ճիշտ կյանք ենք ապրում, ձգտում ենք ավետարանը, մարդկանց պատմենք, հա։ Ուրեմն մեր վարքը, ասում է, ձեր վարքը հեթանոսների մեջ այնպես լինի, որ մարդիկ ինչ էլ ասեն, ինչ լինի, ասում են, միևնույն է, տեսնելով ձեր բարի գործերը փառավորեն օրը, որ երկնքում։ Մյուս տեղը, որ պետք է կարդան, Կորինթացիների թղթում է ասում, երկրորդ Կորինթացիների, երրորդ գլուխ, երկրորդից երրորդ տները. Վասնզի, եթե ես ձեզ կներեք, երրորդ գլուխ, բայց մեր թուղթը դուք եք, մեր սրտերի մեջ գրված, ճանաչված ու կարդացված ամեն մարդուց, հայտնի լինելով, որ դու Քրիստոսի թուղթն եք մեր սպասավորությունով, ոչ թե մելանով գրված հապակենդանի Աստծո հոգիով, ոչ թե քարեղեն տախտակների վրա, հապա սրտի մարմեղեն տախտակների վրա»։ Ուրեմն տեսնում ենք, Պողոս առաքյալը ասում է, դուք Քրիստոսի կենդանի թղթերն եք, այս Աստվածաշունչը, որ կենդանի է, մենք ենք այդ կենդանություն տվողը։ Եթե մենք այդ խոսքը մեր կյանքի մեջ, մեր գործնական կյանքի մեջ ապրում ենք, Քրիստոսի ավետարանը կենդանի է այդ շրջապատի մեջ լինում, սիրելի մեր։ Այս սրբության կյանքը շատ կարևոր է։ Եվ երրորդ բանը, որ առանձնացրել ենք սուրբ կյանք ապրելը, սա մեր սեփական օգուտի համար է լավ, որովհետև մենք շահում ենք թե ֆիզիկապես, թե հոգեպես և թե մտային։ Շատ կարևոր է այս բանը։ Շատերը այսօր ինչու են ծանր հիվանդությունների մեջ, շատերը այսօր ինչու են ծանր դժվարությունների, ֆիզիկական դժվարությունների, տառապանքների մեջ, որովհետև Աստծո դրած օրենքը, պատվերը, սուրբ կյանք ապրելը, մարդը ասում է, ինձ քյար չկա սուրբ բան ապրելուց, վրես կծի ծաղեն, ես որ լավ բան անեմ, կասեն հարիֆ է այս մարդը, ինչ ուզում են ասեն, դու քո ճիշտ կյանքը ապրի Աստծո առաջ, թող Աստված քեզ գովի, դու Աստծո առաջ հաճելի եղի և ոչ թե մարդկանց առաջ։ Այսօր շատ երիտասարդներ ծանր մեղքերի մեջ թավալ են գալիս, անբուժելի հիվանդությունների մեջ են, ինչու, որովհետև շնության մեղքը կործանեց իրանք, իրանք ֆիզիկական մաքուր մարմին չկարացան պահեին, իրանք կործանվեցին իրանք սխալ վարքագծի պատճառով։ Շատ մարդիկ այսօր թունավոր մտքեր ունեն, ամեն անգամ չար բան է մտածում, ամեն անգամ նախանձում է, իրա ներսը մաքուր չի, և այս անմաքրությունը տանում է անհանգստության և կործանման։ Մենք ճանվարներում, ովքեր որ գալիս են, հետաքրքիր բան ենք ասում իրենց, ասում ենք, տեսեք, այս 10 օրը շատ կարևոր օրեր են ձեր համար, եթե դուք չկտրվեք ձեր տնից, ձեր ամեն ինչից և ամբողջությամբ չհայտնվեք այս 10 օրերի մեջ, դժվար է հանգստանալը։ Պատկերացրեք նույն աղոթքի գարնը, մենք պետք է ամբողջությամբ տրվենք Աստծուն, Աստծո ներկայության մեջ,
Պատկերացրեք, այստեղ նստած ենք, Աստծո խոսք ենք լսում, բայց հանկարծ մեր միտքը տան մեջ ինչ-որ խնդիր է, ինչ-որ հարց կա, ես անընդհատ մտքով այդ հարցն եմ քննարկում, ճանապարհին գալուց այդ հարցն է, գնալուց այդ հարցն է, քարոզին այդ հարցն է, ոչ մի բան մենք չենք կարող լսենք ու վերցնենք, մեզ խաղաղվել է պետք, հանդարտվել է պետք. Տերը ասում է ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներ ու բեռնավորվածներ, և ես ձեզ պիտի հանգստացնեմ։ Երբ որ մենք տանք Տիրոջը, մեր սխալ մտքերը, մեր սխալ ապրելակերպը, ամեն բանը Քրիստոսի առաջ դնենք և խնդրենք, որ Աստված մեզ առաջնորդի, մեզ տնորինի, մեր կյանքը կսկսի մաքրվել։ Եվ այն մարդիկ, ովքեր ձգտում են սրբության կյանքը ապրել, սիրելիներ, այս մարդկանց սրտերի մեջ աստվածային խաղաղությունն է սկսում թագավորել, որովհետև սրբության կյանքը ապրելով մենք հոժարում ենք, որ Աստծո կյանքը մեր մեջ ի կատարածվի, Աստծո թագավորությունը մեր սրտերի մեջ տարածվի։ Ուրեմն, այս երեք կարևոր նպատակները, ուրեմն, ուզում եմ, որ միշտ հիշենք, մենք պետք է այս կյանքը ապրենք մեր Տիրոջը, Աստծուն հաճելի լինելու համար։ Երկրորդ, սուրբ կյանքը ապրելը կարևոր է, որ դա կենդանի վկայություն լինի այս աշխարհի մեջ, մարդիկ մեր մեջ Քրիստոսին տեսնեն և մոտենան Աստծուն, ոչ թե ասեն, «Էս էլ է քրիստոնյա, այն էլ անհավատ, ինչով են տարբերվում»։ Տարբերվում իրարից, երկուսի կյանքն էլ տեսնում ենք, ելը մի բան էլ ես իրանից ավելի լավ եմ ապրում, քան ցել մարդը, որն է այս տարբերությունը։ Եվ երրորդ կարևոր բանը, հենց մեր օգուտի համար է սուրբ կյանք ապրելը, անձնապես իմ ու ձեր օգուտի համար։ Մեզ թվում է դրա ինչ կա տեղ, դու քո համար լավ բան ես անում, շատ կարևոր, այսօր շատ մարդիկ իրանք իրանց համար վատ բաներ են անում։ Մարդը գիտակցաբար գիտի է ծխելը ենթադրենք վատ բանա, ինքը ծխում իրան փչացնում է ֆիզիկական մարմինը, առողջությունը, իրա գումարը ծախսում է անիմաստեղ, թունավորում է կողքիններին և ամեն նյարդացած ժամանակ էլ թվում է, թե ծխախոտը իրան հանգստացնում է, ավելի իրան կործանում է, որովհետև եթե մի բանը օգուտ է, էդի արեցիր պետք է խաղաղվես, բայց ջղայնացած մարդը անընդհատ շարունակաբար ծխում է, չի հանգստանում, 10 պաշկայ, 10 ծխելու են բանը։ Ուրեմն տեսնում ենք, սրանք աշխարհի սուտ հանգստացնող միջոցներն են, բայց Աստված մեզ կանչել է սուրբ թագավորական մի ցեղ լինելու, կանչել է, որ մենք իրա զավակները լինելով Քրիստոսի արյան ծածկոցի տակ մտնենք, Քրիստոսին խնդրենք, որ ինքը մեզ օգնի, որ մենք այս աշխարհի մեջ կարողանանք այդ սուրբ կյանքը ապրել։ Մի նայի քո կողքը այսօր ինչ անխաղաղություն է, Պետրոսի նման ալիքներին նայենք, սուզվելու ենք, եկեք ես խավար, ես չար, ես ալեկոցված աշխարհի մեջ մեր աչքերը միշտ Քրիստոսին պահենք, սիրելիներ, չնայենք ես կողմ, մեն կողմ, նորից եմ ասում, դժվար է, շատ դժվար է, բայց հիշենք, որ ես դժվարությունը մեր Տերը անցավ, ես դժվար ճանապարհը և ասում է ինձ հետևեք, Քրիստոս ես դժվարության մեջ մեր հետ է, սիրելիներ, և վերջի բանը, Շատ մարդիկ այսօր Աստծո խոսքը վերցրած սխալ բաներ են սկսում մեկնել։ Աստված ասում է, ամեն չարիք բարիքի են վերածելու։ Շատերը վերցնում են այս խոսքը, ասում են, ըհը, չարիքի մեջ եմ, Աստված ինչու՞ ես չարիքս բարիքի չի վերածում, որովհետև շարունակությունը մենք չենք կարդում։ Ասում է, Աստված ամեն չարիք բարիքի է փոխում իրեն հավատացողների համար։ Ով որ հավատում է Հիսուսին, ով որ Աստծո կամքին հնազանդվում է այդ նեղության մեջ, ես չգիտեմ ոնց, բայց Աստված գիտի իր սուրբերին ազատելու ձևը։ Բայց եթե ես Աստծո կամքը չեմ կատարում, նեղության մեջ եմ, այդ պահին սպասում եմ Աստված մի բան անի, ես չգիտեմ ինչ կլինի քո միջոցը։ Դրա համար այսօր է փրկության օրը, այսօր է ժամանակը, որ ես այսօրվանից սկսած հնազանդվեմ, այսօրվանից սկսած իմ կյանքը փոխեմ, խնդրեմ, որ Տերն էլ իմ մեջ իր կերտի այդ սուրբ անձնավորությունը, սուրբ մարդը և սրբության կյանքը ապրելը ինձ հաճելի լինի, ոչ թե զորովից մի բան լինի, չուզենալու մի բան լինի, այլ դա կարծես թե մեր էությունը լինի։ Վերջի օրինակն էր, ես Կարիճը և Տերյան իրար այդ ճանապարհ են գնում և հասնում են գետի մոտ, որ պետք է այս գետը անցնի, Տերյան ասում է, ես կարամ անցնեմ, Կարիճ ջան, դու չես կարա։ Հա, ասում է, այս լողանալ չգիտեմ, բայց խնդրում եմ, էլի, թող կանգնեմ քո վրա,
ոչ մի բան չեմ անի, քեզ չեմ խայթի, ինչ կլինի ինձ անցկացրա։ Տերյան համաձայնվում է, կարիճը բարձրանում է Տերյայի վրա, լողանում են, անցնում են, հենց իշտում են ապես կարիճը Տերյային խայթում է։ Ասում է, «Ես ինչ արեցի, բա ես այսքան ասում եմ ներող կլինես, էլի»։ Տերյա ախպեր ասում է, «Իմ էությունն է, ես ցունավոր եմ, ես տիկծ եմ»։ Հիմա մեր էությունը եկեք թող չլինի այս կարիճի նման։ Մենք նմանվենք Քրիստոսին, մեր հավատքի առաջնորդին ու կատարողին սիրելիներ, որ մենք կարողանանք այս դժվար օրերի մեջ Քրիստոսին ապավինած կարողանանք անցկացնել։ Եվ մեր հույսը նորից եմ ասում, մի միայն դնենք մեր տիրոջ վրա, սիրելիներ, թող Տերը օրհնի, զորացնի և առաջնորդի։